աղիքային քաղցկեղ, ինչ է կատարվում առաջին հերթին, արդյոք փորձում եք նախ եւ առաջ դեղորայքային բուժում, թե միանգամից պետք է վիրահատել։ Տեսեք, մենք նախ կատարում ենք մանրակրկիտ հետազոտություն, որոշում ենք հյուսվածքաբանական պատկերը ուռուցքի, կատարում է անպայման շերտագրություն համակարգչային, եթե անհրաժեշտ է նաև MRT հետազոտություն է կատարվում, որպեսզի հասկանանք տարածվածությունը, ուռուցքային տարածվածությունը եւ նաև հասկանանք այլ օրգան համակարգերի վիճակը ինչպիսին է, ուռուցքը ինչ հարաբերակցություն ունի այլ օրգանների հետ։ Եվ արդեն ըստ այնմ կան հատուկ պրոտոկոլներ, որոնք որ չափորոշիչներ, որոնք որ արդեն հստակ նախանշում են ինչ հետևողականությամբ պետք է կատարել։ Դեպքեր են լինում, երբ որ ստանում է հիվանդը ճառագայթային բուժում, ճառագայթային քիմիոթերապիա, նոր արդեն գնում ենք վիրահատական միջամտության։ Լինում է, երբ գնում է արդեն քիմիոթերապիայի նոր վիրահատության, то есть նեոադյուվանտ քիմիոթերապիա է ստանում հիվանդը եւ արդեն գնում է վիրահատական։ Լինում են դեպքեր, երբ որ գնում ենք միանգամից վիրահատական միջամտության։ Այսինքն ելնելով խնդրի բարդությունից եք որոշում մեթոդը, այո։ Իհարկե, եթե կան հեռավոր մետաստազներ, հիվանդները ստանում են նեոադյուվանտ քիմիոթերապիա, նոր արդեն գնում ենք վիրահատության։